Բարի օր։ Ահա շատ արագ մեծ պահքը հասավ իր կեսին։ Եւ այսօր հայ եկեղեցին հիշում է միջինքը, պահքի ուղիղ կեսը։ Եւ այսպես էլ, սիրելիներ, մեր կյանքն է անցնում շատ աննկատ։ Եւ ոչ մեկ մեզնից, որ առավոտը արթնանում է, չգիտի, թե իր կյանքի որ փուլում է գտնվում։ Եւ դրա համար, սիրելիներ, մեր ամեն մի գործողություն, մեր ամեն մի վարմունք ձեռք է բերում շատ մեծ կարեւորություն։ Եւ մենք, չնայած նրան, որ փորձում ենք անընդհատ ապացուցել, որ մեր սխալ գործերի մեջ, մեր մեղքերի մեջ մենք որևէ մեղավորություն չունենք, միևնույնն է, մեզ Աստված ազատ է ստեղծել։ Եւ մարդու ազատությունը ինչքան որ ուրախացնում է մարդուն, նույնքան էլ վախեցնում է, որովհետեւ ազատ լինել նշանակում է պատասխանատու լինել ամեն մի գործի համար, որ գործում ես։ Եւ, սիրելիներ, այսօրվա խորհուրդը մեր տրված ժամանակը գնահատելու մասին է, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը գնահատի այն հնարավորությունները, որ ամեն օր տալիս է մեզ Աստված, որովհետեւ չգիտենք, թե երբ է գալու օրը, երբ պիտի կանգնենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջեւ։